Բարև ձեզ, սիրելի ունկնդիրներ։ Եթերում կրկին Ախալքալաքի ձայնը ռադիոն է։ Եվ այսօր մեր պոդկաստի թեման է փոքր քաղաքում երիտասարդների մեծանալու առավելություններն ու դժվարությունները։ Եվ այսօր մեր հյուրն է Թեմո Տուլխանովը։ Բարև ձեզ։ Բարև ձեզի, ես Թեմո Տուլխանովն եմ, 17 տարեկան, սովորում եմ Վարաց դպրոցում, 12-րդ դասարան, ու համարվում է Ախալքալաքի երիտասարդը, ակտիվ երիտասարդ։ Ինչ ես կարծում, ինչ առավելություն կա փոքր քաղաքում մեծանալու մեջ։ Մեր փոքր քաղաքին առավելությունը մեծանալու մեջ այն է, որ քաղաքը քանի որ փոքր է, մենք երիտասարդներս սաղ իրար ճանչենք ու մեր քաղաքը համարվի է շատ ընկերական քաղաք։ Դու նշեցիր, որ փոքր քաղաքում մեծանալը ունի իր առավելությունները այն ամենում, որ շատ ընկերական քաղաք է եւ այստեղ բոլորը իրար ճանաչում են։ Այո։ Իսկ արդյոք այդ փաստը կարող է խանգարել, ինչ-որ սահմանափակումներ բերել դեպի քեզ, դեպի քո անձը։ Այո, սահմանափակումներ կան, քանի որ մեր քաղաքը բավականին փոքր է եւ հայկական քաղաք է, այսպես ասեմ, հայերը ավելի շատ են, դրա համար մեր քաղաքը ստերեոտիպներով լի է։ Ստերեոտիպներով լի օրա, ստերեոտիպները չեն թողնի երիտասարդներուն զարգանալ, ազատ զգալ քաղաքի մեջ ու տնենք իրանց սահմանափակումները երիտասարդներու մեջ։ Օրինակ, կայնամ օրինակ բերե, խոսքի գիշերը ուշ տուն գնացիր, կայնա խոսքորաթի արար դառնա։ Ու այսպես բավականին շատ սահմանափակումներ կան։ Ինչ կմտածես, ինչ կերնանք մենք ընենք այդ սահմանափակումները վերացնելու կամ ստերեոտիպներին առհասարակ շրջանցելու համար։ Ստերեոտիպները շրջանցելու համար մեզ պետք է քաղաքին երիտասարդությանը այս ամենը ծանոթացնել, ստերեոտիպներն այդ որ ինչ բարերները կգտնեն ստերեոտիպները երիտասարդության առջև, եւ երիտասարդները հասկանան, սա հասկանալու հետև ճոգեն որ արդեն պետք չէ ստերեոտիպներին այդքան շատ վնիմանիա տալ եւ կսկսեն շրջանցել ստերեոտիպները։ Ինչ ես կարծում, եթե դու չապրեիր Ախալքալաքում, այլ ապրեիր ինչ-որ որևիցե մեծ քաղաքում, ինչպիսի առավելություններ եւ կորուստներ կունենայիր։ Առաջին հերթին կորցնենք բավականին շատ ծանոթներ, չէ ունենա այնքան ծանոթ ինչքան ունեմ հիմի, բայց երկրորդ հերթին ես ձեռք կբերեի կարիերային առաջընթաց, այսինքն զարգանայի իմ մասնագիտությանս մեջ։ Իսկ ինչպիսի մասնագիտություն ես ընտրել, որ մտածում ես, որ Ախալքալաքը քեզ չի տա այդ հնարավորությունը մինչև վերջ զարգանալու։ Ես ընտրել եմ բավականին բարդ մասնագիտություն, կուզեմ դառնամ խիրուրգ ու գիտեմ, որ Ախալքալաքը չի գնա ինձ ապահովել խիրուրգի համապատասխան կրթությունով, ու ինձ էլ չի գնա ապահովել խիրուրգի համապատասխան գործով։ Իսկ որտեղ ես պլանավորում սովորել հետագայում։ Ես պլանավորել եմ սովորեմ Վրաստանի մայրաքաղաք Թբիլիսիում եւ այնտեղ էլ աշխատեմ։ Անցնենք մեր քննարկման հարցերին։ Հոգատար համայնք, թե անձնական տարածքի պակաս։ Ինչ ես հասկանում կամ ինչ զգացողություններ են առաջանում այս երկու նախադասությունները լսելիս։ Մեր քաղաքում 100% անձնական տարածքի պակասություն է, քանի որ ես քիչ առաջ շեշտեցի, որ մեր քաղաքը ստերեոտիպներով լի քաղաք է, ու ստերեոտիպները չեն թողնի երիտասարդների անձնական կյանքը ապրելու ու բարերներ կդնեն քաղաքին բանի առջև ստերեոտիպները։ Մեկը կայնամ օրինակ բերել, խոսքի եթե տղան կամ աղջիկը, տարբերություն չկա, ուշ տուն երթա, կարա դե լինի խոսքորաթայի արար գա։ Այսինքն սահմանափակ եք իրանց գործողությունները ինչ-որ Այո, կերպ։ Ու որպես աղջիկ դու հանդիպել ես ստերեոտիպների պատճառով բարերների։ Դե Ախալքալաքում, ինչպես արդեն նշեցինք, շատ են ստերեոտիպները ու մարդիկ կան աղջիկներ, որոնք որ իրոք հանդիպին այդ ստերեոտիպներին։ Կոնկրետ ես իմ անձնական օրինակովս նման ստերեոտիպների չեմ հանդիպել, սակայն գյուղերում ու ավելի հեռու գյուղերում կան նման դեպքեր, աղջիկները չեն կարողանում անգամ քաղաք գալ ինչ-որ տրենինգների, դասերի կամ ինչ-որ պարապմունքների մասնակցելու համար, որովհետև ստերեոտիպները դրանք թույլ չեն տալիս։ Սակայն կա հարցի երկրորդ կողմը՝ անձնական տարածքի պակասից զատ հոգատար համայնքը։ Ինչ ես մտածում, Ախալքալաքը փոքր քաղաք լինելով, տալիս է ինչ-որ հոգատարություն մարդկանց նկատմամբ։ Դու քո խոսքի մեջ նշեցիր, որ հոգատար համայնք, այսինքն Ախալքալաքը որպես փոքր քաղաք, բոլորը միմյանց ճանաչում են, բոլորը ընկերներ են, բոլորը միմյանց հետ մտերիմ են, իսկ դա տալիս է ինչ-որ հոգատարության միմյանց հանդեպ։ Այո, տալիս է, որոշ չափով կա նաև հոգատարություն, քանի որ սաղս իրար ճանաչենք 100%-ը, կան անպես մարդիկ կա, որոնք որ խոսքի ծանոթին վատը չեն ուզե ու կայնան խոսքի լավ բաներ խոսի, ճիշտ է, կայնան խոսքորաթային խոսքի համոթև անում, բայց այն են քեզի համար, որպեսզի դու չսխալվես։ Սակայն կայնա նաև ինչ որ, եթե դու վատ իրավիճակի մեջ ես, օգնության հասնին, այսինքն հոգատարությունը միայն այդ խոսխորաթայի անել կամ չանելով չենք սահմանափակել, որովհետև Ախալքալաք, ինչպես նշեցինք, թե ստերեոտիպներով հարուստ եւ թե հոգատարությունով հարուստ քաղաք է, որովհետև մարդիկ այստեղ բոլորը բարյացկամ են, իմ կարծիքով։ Այո, սաղը բարի են ու սաղնա իրար մտերիմ են, մտերիմ են, պատրաստ են իրար օգնել միշտ, Ախալքալաքի ջահելությունն ա, նույն ձևի մեծերն ա, բայց ստերեոտիպներն ա գնա իրանը կսեն էլի։ Դեռ սկզբից մենք խոսեցինք մեծ քաղաքի առավելությունների եւ ոչ առավելությունների մասին։ Իսկ հիմա դու ինչ կմտածես, մեծ քաղաքը քեզ կտար ավելի անվտանգ միջավայր, քան Ախալքալաքը։ Ինչ ես մտածում, որտեղ քեզ համար ավելի անվտանգ կլիներ միջավայրը։ Չէ, 100% Ախալքալաքում ավելի անվտանգ է, քանի որ մենք քիչ առաջ շեշտեցինք, որ սաղս իրար ճանչենք կա, սաղս իրար հարգենք կա ու պարտարության մեջ կնանք իրար օգնե։ 100% Ախալքալաքում ավելի անվտանգ է, քանի որ մեծ քաղաքում դու չես կայնա սաղին ճանչես ու 100% չես դավերա չես ունենա մեկ այլ մարդկանց հանդեպ ու չի դες կայնա ուլիցան ինչ ձևի քեզի մարդ ռասկա։ Հա, այսինքն դու հակված ես այն փաստին, որ Ախալքալաքում ավելի բան, անվտանգ է միջավայրը մեզ համար, բոլորիս համար։ Շատ բարի, ես նույնպես այդպես եմ մտածում, որովհետև ինչպես նշեցինք, ոչ միմյանց ճանաչելուց զատ Ախալքալաքում բոլորը ճանաչում են իրեն միմյանց ընտանիքներին ու բոլորը գիտեն, թե այդ մարդը ինչի կարող է ընդունակ լինել և ինչի չի կարող ընդունակ լինել։ Զատ այդ ամեն ինչից, ինչ ես մտածում, ինչ որ ոլորտում ավելի շատ զարգանալու կամ առաջընթաց գրանցելու համար փոքր քաղաքը ավելի է հնարավոր դարձնում քո հայտնիանալը, թե մեծ քաղաքը։ Փոքր քաղաքը ավելի հայտնի կայնաս դառնա բազիկ քաղաքի մեջ, քանի որ քաղաքը բազիկ է, население քիչ է ու հեշտ կտարածվի քո իրաց գործողությունը։ Ահա։ Իսկ մեծ քաղաքում չես մտածում, որ դա մի փոքր ավելի դժվար է։ Քանի որ մեծ քաղաքում նույն ձևի կոնկուրենտներն շատ կլին նույն գործողության մեջ ու քանի որ այնտեղ население շատ կլի, քո գործողությունը տարածելը բավականին դժվար կլինի։ Մենք դեռ սկզբից խոսեցինք, որ Ախալքալաքը որպես փոքր քաղաք ունի իր առավելությունները և սահմանափակումները։ Արդյոք կան վայրեր, որտեղ երիտասարդները կարող են այցելել և սփոփվել, այսինքն ինչ որ դասերից հոգնած կամ ավելի այնպիսի վայրեր, որտեղ նրանք կարող են ինչ որ ակտիվություններ կատարել և դա նրանց հաճույք պատճառի։ Այո, զբաղվելու տեղեր բավականին շատ կան մեր քաղաքի մեջ, բայց այդպես շատ չեն ու տարբերվողա չեն։ Զբաղվելու տեղները հիմնականում մատնատոննի են։ Գայնա օրինակ բերել տղոց համար զբաղվելու տեղեր կամ էրթանդի PlayStation խաղալու, կամ բիլիարդ խաղալու, կամ ստադիոնը ֆուտբոլ խաղալու։ Կան նաև մի ուրիշ բաներ, բայց դրանք արդեն մատնատոննի են, այդպես շատ զբաղվելու տեղեր չկա Ախալքալաքի մեջ, ու գիտեմ որ աղջիկների համար ավելի քիչ զբաղվելու տեղ կա, քան մանչերում։ Դա հա, ես այդ մտքի հետ համաձայն եմ, աղջիկների համար ավելի քիչ այդպիսի կենտրոններ կան, որտեղ նրանք կարող են այցելել և հանգստանալ, սակայն բացի այդ զվարճալի խաղերից կամ այդ ամեն ինչից կա արդյոք վայրեր, որտեղ օրինակ կարող են գնալ ինչ որ կրթություն կամ կրթական ոլորտում ավելի զարգանալու համար։ Այո, բավականին շատ տեղեր կան որպես կրթություն ստանալու համար, ուրախ էներգիայզերներով լի, տրենինգներով լի այդպես տեղեր։ Մեկը կայնամ օրինակ բերել երիտասարդական կենտրոնը Ախալքալաքում, որտեղ կա ջահելները ուզելու վախտը, երբ որ կուզեն, կայնան երթա, գրանցվի և կրթություն, համ կրթություն ստանա, համ ուրախ օրեր անցնի։ Սակայն այստեղ նույնպես էլի պրոբլեմ կա իմ կարծիքով, որովհետև քաղաքի երիտասարդները, այո, սահմանափակումներ չունեն ու հնարավորություն ունեն այդ տրենինգներին կամ այդ ակտիվություններին մասնակցելու, սակայն գյուղերում ապրող երեխաների համար դա ավելի մի փոքր ավելի բարդ է տրվում, այսինքն նրանք այդ հնարավորությունը չունեն։ Ինչ կարելի է անել, որպեսզի գյուղում ապրող երեխաները նույնպես ունենան այդ հնարավորությունը, ինչ ունենք մենք այսօր։ Ես կարծեմ, որ պետք է, եթե իրանք չունեն հնարավորություն գալ մեր քով, կայնանք մենք հեշտա գեղերը այցելել և անցկացնել տրենինգներ, իրանց ծանոթացնել Ախալքալաքի հետ, Ախալքալաքի կրթության հետ, Ախալքալաքի զբաղմունքներուն հետ, և իրանք գիտնան Ախալքալաքի կրթության համար։ Բավականին շատ մարդ կա գեղերում, որ դաժե չգիտե ինչ բաներ կա Ախալքալաք, կայնա դաժե կուզե կրթություն ստանա, բայց չգիտե որ դի հնարավորություն Ախալքալաքը ունի։ Իսկ ինչ ես մտածում, մենք հենց սկզբից խոսեցինք ստերեոտիպների մասին։ Իսկ եթե ստերեոտիպները խանգարեն գյուղում ապրող երիտասարդներին մասնակցել այդ տրենինգներին, մարդիկ դեռ այն աստիճանի չեն զարգացել, ինձ թվում է, Ախալքալաքում, որ այս ստերեոտիպները կարողանան անցնել, այսինքն Այո, ստերեոտիպները շատ մեծ պրոբլեմ է Ախալքալակու ճարությունում, ոչ միայն Ախալքալակում, ավելի շատ մեծ պրոբլեմ է գեղին ապրող, դա ջահելութանը համար, դրա համար պետք է, ինչպես շեշտեց Ախալքալակու ջահելության համար, նույն ձևը գեղին ջահելության համար անցկացնել տրենինգներ իմենը ստերեոտիպների վերաբերյալ մասին, ծանոթացնել ստերեոտիպների հետ, որ դա շատ մեծ պրոբլեմ է եւ պետք չէ ստերեոտիպները հաշվի առնել ու պետք է ստերեոտիպները շրջանցել։ Մենք խոսեցինք այն մասին, որ Ախալքալակում քիչ են հնարավորությունները երիտասարդներին զարգանալու համար, այսինքն դասերը քիչ են, կենտրոնները շատ քիչ են, որտեղ նրանք կարող են ինչ-որ կրթություն ստանալ եւ զարգանալ տարբեր ոլորտներում։ Ինչ ես մտածում, ներկա ժամանակահատվածում ինչով կարող է երիտասարդը ավելի շատ զարգանալ։ Քանի որ հիմի տեխնոլոգիաներուն դարն է, սա ունենք կապ ինտերնետին հետ, ինտերնետով կայնան զարգանալ լուբոյ ջայնա, լուբոյ երիտասարդնա կայնա ինտերնետի միջոցով նոր գիտելիքներ ստանալ, ինչու ոչ նաև գործողություն առաջ տանել, աշխատել ինտերնետի միջոցով, հիմա զարգացավ искусственный ինտելեկտը, արհեստական բանականությունը, որը նոր հնարավորություններ տվեց ջահելությանը, նոր գիտելիքներ նվիրեց երիտասարդներուն, բայց միաժամանակ զարգանալը искусственный ինտելեկտին վատ է, քանի որ искусственный ինտելեկտին մեծ չափով օգտագործելը վնաս է երկրագնդին։ Որպես ինձի թվագետը ավելի ճիշտ կլինի, որ թարվի վերանագրանիշենյա, այսինքն ինքը չզարգանա այնքան, ինչքան որ պետք չէ, այսինքն աշխատի այնքան, որ չփչացնե երկրագունդը, վնաս չտա երկրագնդին։ Հա, ինչպես մենք բոլորս արդեն տեղեկացված ենք, արհեստական բանականությունը շատ մեծ էներգիա է խլում երկրագնդից։ Այո։ Սակայն ինչ դու նշեցիր, որ դա նաև զարգանալու ինչ-որ ոլորտ է։ Սակայն եթե երեխան դպրոցում դասերը չի անում գրքերի կամ այլ տնայինները անելու միջոցով, այլ ուղղակի ուղարկում է այդ իր տնայինը ChatGPT-ին և րոպեների ընթացքում ստանում է պատասխանը, այդտեղ որտեղ է այդ ամենը զարգանալու, էլի։ Ինձ թվում է դա ավելի շատ բթացնում է մեր երիտասարդներին։ Նայած մարդու, մարդ կա, ասածիդ պես, թմբլութաներս ենք օգտագործել ChatGPT-ին, որ ինքը չգրե, բայց ChatGPT-ին անդր գրե, բայց մարդը կա օգտագործել ChatGPT-ին ինոր համար, որ ինքը զարգանա, նոր գիտելիքներ ստանա, ու եթե թմբլութանը դեմ առաջանալու համար պետք է դնել նոր էսի ограничения, այսինքն պետք է հաշվի առնեցել իդիք սաղ ամեն ինչը, որ ChatGPT-ին, искусственный ինտելեկտը միայն պոլզա բերե, ոչ թե վնաս։ Մենք խոսեցինք Ախալքալաքում ոչ զարգացած ոլորտների մասին։ Իսկ հիմա կան արդյոք ոլորտներ, որոնք Ախալքալաքում շատ զարգացած են, ձեր կարծիքով։ Այո, Ախալքալաքում ոչ միայն իմ կարծիքով, մեծամասնության կարծիքով բավականին զարգացած է սպորտի ոլորտը, այսինքն մենք բավականին շատ սպորտսմեններ ունենք Ախալքալաքում, բավականին անունավոր սպորտսմեններ ունենք, որոնք Եվրոպայում, ոչ միայն Եվրոպայում, աշխարհում առաջ են գալիս Ախալքալաքի անվան տակ եւ մեր Ախալքալաքի անունը բարձր են պահում։ Սիրելի ունկնդիրներ, այսօրվա մեր հաղորդումը մոտեցավ իր ավարտին։ Շնորհակալություն եմ հայտնում ձեզ մեր հաղորդումները մինչև վերջ համբերատար դիտելու համար։ Մնացեք եթերում, որպեսզի բաց չթողնեք մեր հետագա հետաքրքիր հաղորդումները։ Եվ ուզում եմ շնորհակալություն հայտնել Թեմոյին այսօր մեզ հյուրընկալվելու համար։ Ես էլ նույնպես շնորհակալություն եմ հայտնում ձեզանից կանչելու համար։